Ինչն է խանգարում ձեզ չեղարկել այս նախագիծը, պարոն վարչապետ։ Դե ի՞նչ է խանգարում։ Որոք մարդը ուզում է ժողովրդի հասկանա ինչ է կատարվում։ Ուզում հասկանա։ Մեր ժողովրդի կարծիքն է գրել։ Հայսա։ Դե ռեալ։ Հայսա, դա հասկացում է։ Ջրամբարի կեսը տիրլով է լցված։ Եվ մեկ ամիս առաջ էլ պետք է տային ժողովրդի չեն տվել իմաստը։ Եվ եք բոլորի կարծիքն է, հիմա եթե դուք ունեք դարաճարներին պատասխան, խնդրեմ բացեք։ Որտե՞ղ են Բարո վարչապետ, մեր հասարակությունը միջև խնդիրը չտեսնե, որ ինչ-որ թերի բաներ կա այդ ծրագրերի մեջ, երբեք այս վիճակը չի լստել։ Արդիկ համազոտել, որ նախագծային նշանակների մեջ թերիմաստություններ կա եւ սխալ նախագծերա կազմում։ Հա, բոլորը համոզված են։ Ջարեցի երբեք ճանապարհ չի փակել։ Ես մի անգամ ասել եմ, փակել եք 70 թվականին, երբ ուզում էին մեզ նասոսով, մեզ ջուրտային ներքևի գոտը։ Ամբողջ հասարակությունը կանգնեց եւ վերեցի ինքնավար ջուր, հիմա 1000 լիտր միգատյանը մեկ ջուր է ստանում, վերեցի ինքնավար ջուր։ Հիմա խնդիրը նաեւ որ մեր հասարակությունը արդեն մտածում են, որ այդ ջրերը եթե ստեղից վերցնի, մեր ամբողջ ազատ գետը չորանում է 100%։ Դուք ոչ մեկը իշխանությունը վերջ չունի։ Նախագծային աշխատանքների մեջ քաները թույլ տվել։ Վերջը, դե հիմա մեր հասարակության կողմից խնդրում եմ ասեք, տեխնիկան թող դուրս բերեն, որովհետև գարեցին այս ծրագրի դեմը, որ միչև այդ պետք է ջարդեց այդ խոսեին, հաշվել ստեին իր հետ, չեն խոսել բացարձակապես։ Դրա համար ժողովրդը ցենտ գրգռված վիճակում է։ Ստիպված եք եղել։ Yeah.
կատարվածքի։ Հրաժարվում եք այս նախագծից, պարոն վարչապետ։ Բան
Մեկական կորուստեր ունեն ներառում ենք էլի մայր ծրագիրը։ Ինչի արգվել 4 տարի առաջ։ Ոչինչ։ 4 տարի։ Բայց ես ասում եմ, ես ծրագիրը կկնեմ, դասի կուազդի մամ։ Այս ծրագիրը առանց ծրագիրի մանդատներից։ Տեխնիկան։ Սպասի։ Ես ճոմ գնամ ինչ կարի 100 տարի։ Սպասի։ Հա, ես չեմ մեռնի։ Եթե մեր գրուպ մարդը, եթե գրուպ մարդը դերակերպի չի, ինչ-որ եղել է, չի դերես, մենք Երևանից չենք դերել։ Չաս։ Մենք Երևանի չենք խզել։ Ոչ մի կադյարի չի։ Տեխնիկան հանում ենք, հիմա առաջինը ճանապարհը բացում ենք։ Չենք բացում ճանապարհը, տեխնիկան հանում ենք, ճանապարհը բացում ենք։ Գերատալը չի հարցնի է, որ ես հետ ենց եկա, ես գերատալը չի ճակատագին է, որ ասում եմ, քննարկենք։ Գերատալի չի, ես գերատալի մասին ոչ բան իմա չեմ ասում, պիտի մանրամասը քննարկենք։ Քննարկենք։ Ինչ ճանապարհում պարոն վարչապետը տեխնիկան պետք է ասի։ Էսո, էսո։ Ամբերի, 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 ամբերի
պասրագրելի չէ, լար, չէ, լար, դիրը բե արուցի, համպեր է կարա հերի կարտեն, համպեր է, ես գնալին է չէ, արուցի, այ, չէ, չիրուցի, համպեր է կարը մար, դերը, համպեր է կարը մար, դերը, համպեր է կարը մար, դերը, Hey, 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 hey! Ah, Harry Carr, Harry Carr, I'm on it. Yeah. Joe, hey, hey, hey! Varcha Petis, hey, Sharagan, Junaide, Volver, Taragire, Volver, Taragire, hey, Chamar, Panalia, Vocha. Ne pahanje katarvela. Ne pahanje katarvela. Ike beskishnorakan. Ah, ne pahanje katarvela. Erika. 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 Ne pahanje katarvela. Ha, vei. Ma sunt super!
Շատ լուրջ քաղաքացիական պայքարի մասին նյութեր են գրել մարդիկ, վիդեոներ են արել այս օրերին անգլերենով, շվեցարիայից, գերմանիայից, իսպանիայից, ինչու՞ չէ որ։ Որ շուտ գայիք, միգուցե խնդիրը դրան չհասներ, պարոն վարչապետ։ Դե մարդիկ մեռան, այդ խնդիրը բարձրացնել, 4-րդ անգամ են փողոց փակում։ Իրենք հարցերը բարձրացրել, ասել են մասնագետներ կան, ես հարցացել եմ։ Եկի բոլոր մասնագետներին ապահովել ենք, որ գան մարդկանց բացատրեն, ներկայացնեն։ Իսկ դուք չեք տեսնում, որ մարդկանց կարծիքը գյուղապետը հաշվի չի առնում եւ չի արտա, այդ միած դիսկուրսը ստեղծվի։ Ոնց չունի։ Դե չունի, բայց որովհետեւ եթե մենք ընդ Արամ Հարությունյանը քննարկումները գյուղապետի հետ անում։ Բոլոր քննարկումները Արամ Հարությունյանը ինչ փաստաթուղթ պետք է ներել, մասնագետ բերել է, ներկայացրել է։ Դե ուրիշ բան որ համայնքը չի ընդունում։ Դե որովհետեւ գյուղապետն է չի արտահայտում համայնքի կարծիքը։ Ես գյուղապետին դուք եք նշանակել, ոչ ես։ Ես ծրվել եմ համայնքի կողմից։ Եթե ես չեմ ընտրել։ Դու գառնեցի, եկ։ Չէ, ես լրագրող եմ։ Դու գտրեիք, բա։ Դե դրա համար ասեմ, ես չեմ ընտրել։ Դե գազեք դուք մեղավոր չեք։ Ես մեղք չունեմ։ Բայց դուք լավ գիտեք ընդ դուք մեղավոր մարդ եք։ Ես քեզ։ Չէ, դու հարց ա գյուղում եմ եկեք եմ ասել դու ընտրես ես մարդկանց։ Հա, ու դու բաներ ես ասում։ Բայց ինչ ես ել։ Ամեն ինչ գցում եք մեր վրա, չի կարող։ Մեր վրա չի գցում։ Մարդը պրոստա եղել է նաև հանձնաժողովի նախագահ, գիտի ինչպես են մեր երկրում ընտրությունները կատարվում։ Որտեղ։ Տարբեր դեր մի քանի անգամ դու կոմից Ժորդի կոմից։ Ժորդից չկա այնպես օրենքով, որ Ժորդի կոմից մեկը մասնակցի հանձնաժողովին։ Չունի կուսակցության կամ քաղաքական հատի կոմիտեից եղել է։ Հա, տարբեր։ Լիասիկ մարդ չեք ասում։ Դե եղել եմ, ասենք, նոր ժառանգություն է, ճան են, ջայներ լավն են։ Բայց ամեն դեպքում ես եղել եմ Չեզոր դիրքում, այսինքն ոչ մեկի կողմը չեմ ողել, ես կոնկրետ ճիշտ արդարության կողմ եմ ողել ու բայց լավ գիտեմ, ասենք փակաշկերով գիտեք, դուք էլ ասենք ինչ է կատարվում, էլի։ Ուղղակի մեր ժողովուրդը, որ ասում եք տուրիստներ եւ այլն, մեր ժողովուրդը մեզ համար անհամեմատ ավելի թանկ են, քան տուրիստները։ Որովհետեւ այդ նույն տուրիստները մեր ժողովրդին պիտի գումարտան, որ մեր ժողովուրդը դրանով ապրեն, բայց մեր ժողովրդը սպանալու մոտեցումներ կա։ Ձեր ասած ու մեր մեջ տարբերություն մեծ ասի միջում։ Ես չեմ ասում, որ տուրիստը մեր ժողովրդից ավելի կարևոր են։ Կազմում ինչ կարծիք կկազմեն մեր ժողովրդի մասին մեր քաղաքացիական մասին։ Շատ լավ կարծիք կկազմեն, որ քաղաքացիական պայքար կա, հա։ Ժողովրդավար երկիրը։ Դուք դա չեք ուզում ցույց տանք դրսերին։ Բայց ինչ ես տեսնում։ Դե տեսնում եմ, տեսնում եմ, զգում եմ։ Դե ես քան մարդ կամ մեգուցե բռնեմ։ Այդ գուցե։